Բան Չուկազյան, կան տեղեկություններ, որ 3 բազմաթիվ թրիշկներ են եղել Ռուսաստանից Հայաստան եւ տարբեր ընկերություններ իրենց բիզնեսը տեղափոխում են այստեղ, ինչպես նաեւ Ռուսաստանի քաղաքացիներ, գուցե նաեւ մեր հայրենակիցներ, մեր հայկական սփյուռքի ներկայացուցիչներ տեղափոխվում են Հայաստան։ Սա դրական է գնահատում եւ ինչ կասեք։ Իհարկե, այստեղ պետք է շատ ոսկեչական վերաբերմունք լինի, որովհետև եկողների մեջ թե կան մեր հայրենակիցներ, որոնք իսկապես ընկել են այդ ծանր կացության մեջ եւ որոշել են վերջապես վերադառնալ հայրենիք, եւ կան հենց ռուսներ, որոնք փաստորեն զոհ են այս ամեն ինչին։ Այսինքն մենք պետք է շատ լավ գիտակցենք այս հանգամանքը։ Հնարավոր է դրանց մեջ նաև լինեն, ասենք, 5-րդ Շահրասյան ներկայացուցիչներ, սա էլ հնարավոր։ Դրա համար այս պահին շատ նուրբ վերաբերմունք է պետք ունենալ այս հանգամանքին, հասկանալով, որ մենք դեռ գտնվում ենք շատ տուրբուլենտ իրավիճակում, եւ մեր խնդիրների մեջ նախ եւ առաջ մտնում է մեր հայրենակիցներին օգնությունը, բայց նաև այն մարդկանց, ովքեր արժեք են ներկայացնում եւ ունեն բարոյական որոշակի դիրքորոշում այս ամեն ինչի նկատմամբ, լինելով ռուս, այնպես որ պետք է այստեղ շատ նուրբ վերաբերմունք լինի։ Սա կարելի ասել չէ, որ արդեն ռուսական տնտեսության փլուզման մեկնարկ կտրված է այսպիսով։ Ես կարծում եմ, որ այստեղ ոչ միայն ռուսական տնտեսության հարց է դրված, այլ այնքան մեծ փոփոխությունների շեմին են կանգնած, որը կարելի է համեմատել երևի խորհրդային միության կործանման հետ եւ փլուզման հետ, որովհետեւ այն աշյանի մեծ է այս փոփոխությունները, որ դժվար է ասել, թե ինչով կվերջանա, բայց մասշտաբը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նման հակամարտություն Եվրոպայում չի եղել, իսկ ատոմային ատոմակայանի դեպքերը ցույց են տալիս, որ սա աննախադեպ է նաև մարդկության պատմության մեջ, որովհետև նման բան չի եղել, եւ վտանգը շատ մեծ է, մենք գիտենք, որ միջուկային նաև ընդհարումների։ Նախատեսվում է ավելի ճիշտ սկզբից նախ խոսում էր այն մասին, որ ընդամենը մի քանի օր կտևի, սակայն պատերազմը երկարեց, կարծում եք դեռ շատ է ցկցկվելու։ Ամենաբարդ խնդիրը այն է, որ ասել, թե ինչով որն է հաղթանակը կողմերի, այս պահին շատ դժվար է սահմանել, թե այս կամ այն կողմը երբ կհայտարարի, ոչ թե կհայտարարի, այլ երբ իրապես կարող է արձանագրել հաղթանակ, որովհետև մենք հասկանում ենք, որ անգամ Կիևի անկումը կամ թեկուս հարավի հաջողությունները, որ ունի Ռուսաստանը, չի հանգեցնելու Ռուսաստանում կայուն վիճակի, այլ վերածելու է երկրորդ Աֆղանստանի։ Եվ մյուս կողմից հակառակ կողմն էլ ունի միջուկային, ուրեմն, շանտաժը, որը տեսնում ենք օրեցօր ավելի մեծանում է, որը պետք է ինչ-որ ձևով, ուրեմն, կարողանալ չեզոքացնել այս հարցը, իսկ սա կարծում եմ կարող է հանգեցնել նրան, որ դեպքերը կարճ ընթացք չունենան։ Ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին